Ողջույն սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում բարև ես եմ հաղորդաշարն է, շարունակում ենք աշխատել, փորձեր իրականացնել մեր միջավայրը ավելի հասանելի դարձնելու համար և հատկապես ընդգրկել այն մարդկանց, ովքեր իրենց աշխատանքը մեր հայրենիքից դուրս են անում, բայց ավելի մեծ ներդրում ունեն հայրենիքի զարգացման ու կայացման հարցում, քան մեզանից շատերը։ Եվ այսօր պատիվ ունեմ զրուցելու մի մարդու հետ, ով տարիներ շարունակ այն դժվարին ժամանակներում, երբ մշակույթը արվեստը բոլորից շատ հեռացել էր, տվեց հնարավորություն պատերազմական միջավայրում ունենալ մշակութային արտահայտության հավանականություն ու հնարավորություն։ Երաժիշտ, դիրիժոր, երգահան, տարբեր փողային գործիքների տիրապետող ու նաև դասախոսությամբ զբաղվող անհատականություն, ով գտնում է ամեն ինչի համար լիարժեք ժամանակ, Զաքար Քեշիշյանն է մեր հյուրը, ողջույն։ Ազատ բարի։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը։ Նմանապես։ Եվ ուզում եմ հասկանալ, ինչն է ձեզ տալիս հնարավորություն և վստահություն, որ այն ծառայությունը, որը մատուցում եք դուք, իսկ դուք մեծ ծառայություն եք մատուցում, հաշվի առնելով, որ կարող եք այդ ժամանակը ձեր, չգիտեմ, մասնագիտական ծանրաբեռնվածությունից ազատվելու համար օգտագործել, այնուամենայնիվ ամեն տարի 2 ամիս նվիրում եք Շուշիին և այն բոլոր կուտակումները, որոնք ձեզ և տարածաշրջանն է տվել և արդեն տարածաշրջանից դուրս բնակեցման վայրը, կիսում եք նաև մեզ հետ։ Գիտեք ինչ, Կերակույն զողությունը, կադարողները այն տղաներն էին, որոնք իրենց կյանքը տվին։ Հետևաբար մեր արածը ոչինչ է անոնց արածի դիմաց, պարզապես թերևս սևում անոնց արյան ժառանգության, անոնց դաբնտած նվատակներուն շարունակությունն է, այլապես անոնք կրնան տաթրիլ նահատակները լալի և գտարնան սովորական մերելներ։ Ուրախալի է, որ Շուշիի ազատագրման օրերուն ես այստեղ ուսանող էի Երևանի պետական կոնսերվատորիայի և Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը Հայաստանի իրագործեց ծրագիրը Շուշիի մեջ Արամ Մանուկյան վարժարանը հիմնադրելով, որովհետև Արամ Մանուկյան ինքը եղած է, ինչպես ուրիշներ, Նիկոլ Թումանյանի ուրիշներ, Շուշիի թեմական վարժարանի սաներ, դպրոց և մշակութային կառույցներ հիմնելու այդ առաջադրանքին մեջ, նախաձեռնության մեջ, ինձ ալպաժին հանեց անպայման այնտեղ ստեղծել երգչախումբը, Շուշիի վարանտա երգչախումբը, և անցյալ տարի մենք նշեցինք հիմնադրության 25-ամյակը, թեև նախադեպ յուրաքանչյուր 25 տարին մեկ-մեկ դարիով արձակուրդ վերցնել, բայց չստացվեց, ավասիկ կրկին դեպի Շուշի ճամփու վրա եմ։ Ես ձեզ ուժ ու եռանդ եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Եվ շնորհակալ եմ ձեր կատարած գործի համար։ Ես ուզում եմ հասկանալ գործիքի ընտրությունը ինչպես է տեղի ունեցել։ Խմբավարության, երկհանության, այդ ամենին կանջատառնանք, բայց գործիքի ընտրությունը։ Ինչու ազգային նվագարան։ Հայրենի կայցելությամ ու իբրև արդյունք, ես վլեյտայի աշագերդ էի լիպանանում, իմ մեծ հորուստանը բլոկ վլեյտայի է կդել և ինք նուսությամ կիչմը նվակել էի, մենք ընդանյոք եգանք Հայաստան և գնացինք Ամերկայի մեծ տահլիճում Արամ Խաչատուրյանի անվան ժողովրդական երգի բարի խումբն էր համերգ մղար, որ ընթացքին մարդ մի լավ շվի նվակեց։ Իմ մոտ ֆլեյտա շվի այս փճողական նվակարան երգուկն էլ հորսսի, այս նվակարան են գուզեմ նվակել։ Լավ դղասը, սպասի համերգը թող վերջանա ասավ, երկանք ծանոթանանք մարդուն, նվակողին արտիստին, տեսնենք ուր գծախեն, առնենք և ունեցիր, տեսնենք ինչ կլա։ Գնացինք, ստասեցինք արտիստական մուտքի մոտ, երբ դուրս եկավ մենակատարը, ծանոթացանք և խնդրեցինք հարցնել շվի ինչպես կրնամ ունենալ, դա ասվ լեյտագը նվակի եսավ հայրս, կահանա էինք, մշակութասեր մարդի շատ, այդ մարդն ալ հանեց բայուսագի մեջ են, երևի ուներ երկրորդ շվի մգամ հենց նույն շվին էր, ռամ է դաղասսավ, կոցեց բայուսագը, գնաց և այնուհետև նորին կանի մատ ուզեցինք ունենալ, գա փաստատեցինք, որ երթանք իրենց դունեն արդեն կանի մատ ալ կնենք։ Այս էր, և ես սիրեցի նվակարանը, և ես պետք է դառնայի Պանասեր, ես 2 տարի դիմած էի Հայաստան գալու և հայրենիքի մեջ Պանասիրական գրականության գրթություն ստանալու, հայագիտական գրթություն ստանալու համար,
Սակայն իբրև դաշնակցական շրջանագի մարդու մերժված էի, այն ժամանակ սահմանապակ էր։ Սակայն շնորհիվ Գորբաչևյան պերեստրոյկային, գլասնոստին, այս պարերուն, ես 88-ին գրցակալ երաժշտություն ուսանելու համար արդեն, որտեվ շվինալ զարգացուցած էի մեջ կամ երաժշտության մեջ խորացած էի մինչ այդ, և այսպիսով եկա ընդունվեցա Պետական կոնսերվատորիա, Խաչատուր Ավետիսյանը տվավ մեր ամբիոնի վարիչներ ուսուցիչիս անունը և հերացայնի տիպը, սաֆ հերացայն է, ժամատրվիր և արդեն սկսի ստասերդ, հերացայնեցի Իլյա Մինասյան անունով մարդումը, որ հետո կիցա ժողովրդական բանե արտիստ է և հայտնի անուն է իբրև շվիահար, Լիպանան Եղածը իբրև Եղիա Մինասյան անունով այնտեղ շատ հայտնի է, Իլյա Եղիա ուրեմն ինքն է, և այդ օրը առավոտյան, երբ սպասում էի իմ ուսուցիչին, հանկարծ դրան առջև, դասարանի առջև մոտեցավ այն նույն մարդը, որ երկու տարի առաջ ինձ շվի էր նվիրել և դարձավ իմ ուսուցիչը։ Ինչ հետաքրքիր զուգադիպություն է։ Կարծում եմ, որ ամեն ինչ հուշում էր, որ ընտրությունը ճիշտ է և որոշումը ի վերուստ նախատեսված է։ Այո, ավարտեցի կարիմտարի հետ, սակայն զուգահեռաբար իմ արձակուրդներու ընթացքին Լիպանանի մեջ վերստեղծած էի այն երջանկում, որ մանկության անդամ եղած էի, իբրև սպաղում սիրողական հեռանկարներով ամռան արձակուրդը անցկացնելու համար իմ ընկերների հետ, սակայն արդեն տեսա, որ մասնագիտական լուրջ կրթությունը անհրաժեշտ է, և զուգահեռաբար ընդունվեցա նաև խմբավարական բաժին և Իվան Արամիչի դասարանում շարունակեցի իմ ուսումնառությունը։ Ինձ հետաքրքիր է, իսկ երբևէ չի առաջացել ցանկություն մեկ այլ գործիքի տիրապետման, ի նկատի ունեմ գործիքի, որին կոմպոզիտորները ավելի մեծ ուշադրություն են դարձրել, այսինքն նվագացանկը չեմ կարծում, որ այնքան մեծ է, որ բոլոր երազանքների իրականացման հնարավորություն կտա այս առումով, հաշվի առնելով, որ ձեր կինն էլ դաշնակահար է և իր հնարավորությունները շատ ավելին են։ Անշուշտ, անշուշտ։ Չէի ասի, ոչ, իմ նվակարանները, որ նվակեմ շվին և դուդուկը շատ կսիրեմ, ֆլեյտա տասավանդած եմ ժամանակին և քանի մի լավ աշակերտներ ունեցած եմ, որոնց մեկը միջազգային համբավ ունի այսօր երուն, բայց իմ նախասիրած եր նվակարանները շվին և դուդուգն են, անշուշտ առավելապար դարված եմ խմբավարական ասպարեզով։ Խմբավարությունը ինչ փոփոխություն որպես երաժշտի բերեց ձեր մեջ, որովհետև մենակատարային կամ գործիքային կատարում այլ է, ձայների հետ գործ ունենալ այլ է, իսկ երբ ձայները շատ են և պարտավորված ես միաժամանակ իրենց որպես մի ձայն զգալու և լսելու, դա բոլորովին այլ աշխարհ է։ Անշուշտ։ Ինչ փոխվեց ձեր։ Նախ առաջին հերթին կարելի անվարան ասել հավելյալ կրակիտություն, հավելյալ ուսում, հավելյալ զարգացում բերեց խմբավարական ուսումնառությունը, այլ բան է գործիք կատարելը, այլ բան է ընդհանուր առմամբ ավելի երաժշտական լայն դաշտի հետ առնչություն ունենալը, և նաև իհարկե երբ կնվակես շվին կամ դուդուկը, տուն քեզ հետ ես, բայց երբ դիմացդ երջախում կա 40 անդամ, 50 անդամ և այլն, նաև այլ արժանիքներ պետք է ունենա խմբավարը, իր մեջ պետք է Մագնիսկոյի ունենա, որպեսի երկողները կարողանան այդ բոլոր ժխորը վերածվի գեղեցիկ ձայնի, այսպես ասենք։ Իսկ ձայների տարբերություն կա տարածաշրջանների առումով, հնչողության տարբերություն տեսնում եք դուք։ Շպախտապար, բայց այս պարակային գրնամուսել բարեպախտապար, այո, հիմա եթե Բեյրութի իմ երջախում պիսաները լսեն, պիտի նեղանան, բայց Բեյրութի իմ սաների ամենալավ ձայն ունեցողը, իմ Շուշի երջախումբի ամենավատ ձայն ունեցողի Մագարտակի է։ Ես կարտացած եմ Reader Digest-ի մեջ ձայնը երբ կզարկանե եղեր, գիտեք, երբ լրություն է, ապականում չգա օդի և ամենակարևորը լրության մեջ, և շատ երկու հանգամանքներ նալ կան Շուշի, լրություն է և մակուր օդ,
Հետևաբար շատ ավելի մեծ քանակությամբ գեղեցիկ ցայներ կան։ Առաջին դարին 25 տարի առաջ, օրինակ, համար առաջին գազմը, երբ երջախումբ ունեցա, Շուշիի մեջ 100 երեխա հազիվ կար, որոնց մե 50-ը գնար երջախումբ են երկել։ Նույնը չէ Բեյրութի բարակային, որտեղ ավագանաց քաղաք է, գենսոլորդային իմաստով և ամգարար վիճակներու մեջ է։ Հետևաբար կա տարբերություն, այս տարբերությունը հիպանանցիներ չներվիք ինձ։ Իսկ ծրագրային առումով ինչպես եք աշխատում, փորձում եք, որովհետև ես գիտեմ, որ դուք այդ մշակույթների փոխանակման հնարավորությունն եք ստեղծում, որքանով հատուկ մոտեցումներ ունեք այդ երգչախմբերին։ Լսեք, երջախումբերս երահարկ կառույցներ են, կան շատ փոքրերը, որոնք իրենց առաջին թոթովանքները գնեն երկեցողության մեջ, կան բադանեկան գազմը, որ երացային քարացային երջախումբ, և կան երդասարքները արդեն համալսարանականներ և տարբեր գազմեր են այս բոլորը։ Երկացանկային իմաստով ալ ուրախ եմ հայտնելու, որ անցնող 25-ամյակի ընթացքին 106 թիվով հաշված եմ անցյալ տարի, անոր վրա ավելցավ նաև տասնյակ մի երգեր այս տարի, Արմենուի Ղարաբեդյանի մեկ օրատորիայի երգերը, եթե հաշվենք, այս կան երգ ձնավ այս զույգ երջախումբերուն առիթով, և ասի կարծեմ ամենամնայուն ձեռքբերումն է երջախումբի, որ ոչ միայն կսահմանապակվի իմ երջախումբերուս, այլ այս երկերը կդարվին, ես կլսեմ տարբեր երջախումբերը, ժամանակին ես Բաջենա անումով դրամատրեի այլ խմբավարներու, ավելի ուի շատ երկերեն շատ շատ էր հրադարակվեցան, ավելի ամենամնայուն հարստությունն է ասիկա, և այս առիթով ձնած երկերը կկարծեմ, որ իսկապես մեր մանկավարժական խմբերկային երաժշտական արվեստի մեջ իրենց ուսելիքը ունենան։ Անշուշտ այսօր կողքին մենք կկատարենք բազմալեզու մահատկապես Ստիպանանի բարակային և տեսական և ժամանակից երկեր, մասնակցին պարադոններու և այս բոլորը, նայած թե ինչ նպատակի համերկ է կամ ինչպիսի երբեմն տոնակատարություններու առիթով կազմակերպենք որոշ երկեր, օրինակ, համար անցյալ տարի այգ երջախումբը, երդասարտական երջախումբը Խրմյան հայրիկի նվիրված փունջմը երկեց անոր ծննդյան ամյակի առիթով, ըստ առիթի կգազմակերպվի երկացանկը։ Իսկ ուզեմ նաև դասավանդմանը անդրադառնալ և փորձել հասկանալ, որովհետև մենք շատ հաճախ, երբ անդրադառնում ենք մեր կրթարաններին, տեսնում ենք, որ կա հետաքրքրվածություն ինչ-որ գործիքի հանդեպ կամ ինչ-որ մասնագիտության հանդեպ, այստեղ միշտ իհարկե ավելի շահավետ դիրքերում է երգեցողությունը, թեպետես վերջին շրջանում ինչ-որ փոփոխություններ կան, որպես դասախոս կուզեմ գնահատեք Լիբանանում հետաքրքրվածության աստիճանը ու որքանով մենք փորձում ենք արվեստի մեջ մնալ։ Դարբեր երգիրներ դարբեր տրվածներ ունին, դարբեր մեթոդաբանություն ունին, Հայաստանը որտեղ է և շատ որակավոր և շատ ճիշտ ձևով Սովետական միության տպրոցը, Լիբանանը իր գրթական համակարգը երաժշտական իմաստով ընդօրինակած է ֆրանսական ակադեմական կամ մեթոդական տպրոցը, և տարբերություններ կան այս բոլորին մեջ, այստեղ երաժշտությունը մասնակիտություն է, երաժշտական դպրոցեն կսկսին, հետո կանցնին դեպի ուսումնարան, հետո կբարձրանան դեպի կոնսերվատվար, անշուշտ զդվելով որակավորները, հատկապես հիմա այլևս որակավորները, դերևս սովետական միության ընթացքին նաև ոչ տաղանդավորներ ալ գրնային ավարտել, բայց հիմա արդեն ոյ մեկը ձապ չի դար իրենց, եթե ավարտեն այս օրեր փոխվեց անպայմանները։ Իսկ Լիբանանի մեջ շատ քիչ են մասնագիտական նկարդումներ ունեցող աշակերտները երաժշտության հանդեպ, որովհետև նախ ծանրաբեռնված են իրենց կրթական դասերով և իբրև գովնդի ընդհանուր զարգացման և ծեվոմը հաջույքի համար կսկսին երաժշտությունը և քիչեր անոնցմ է կլրջանան, եթե լրջանան իհարկե կան որակավոր ուսուցիչներ, որոնք իրենց լուրջ տեղեր գրնան տանիլ, բայց տոկոսային համեմատությունը շատ քիչ է։
Անչափ շնորհակալ եմ ձեր նվիրումի համար, ձեր մոտեցումի համար և ձեր հանգստության համար, որովհետև շատ կարևոր է, երբ դու անում ես ինչ-որ մի բան և դա անում ես հանգիստ, ինքդ քեզ ես հանգիստ վերաբերվում, դա շատ ավելի մեծ ազդեցություն է ունենում և շատ ավելի մեծ արդյունք է ունենում, քան երբ դու ինչ-որ բան անում ես ու ինքդ էլ զարմանում ես քո արած աշխատանքից։ Անչափ շնորհակալ եմ այդ մարդկային բարձր որակի համար և ներդրումի համար։ Սկացված եմ, շնորհակալ եմ աշխատի մարտարանը արտարացնեմ։ Մեծ սիրով և կուզեմ, որպեսզի պարբերաբար հանդիպենք, երբ էստեղ եք, անպայման կիսվենք և նորություններով և համերգներով, հետաքրքիր համերգային ծրագրերով եք ներկայանում այդ շրջանում և վստահ եմ, որ երաժշտասերը իր չափաբաժին հույզերը գալիս և վերցնում է։ Անչափ շնորհակալ եմ այս արդյունքին համար։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, լավ ու բարի օր, փորձենք լավ ու հետաքրքիր մարդկանց կողքին լինել, իսկ նրանք շատ են, պարզապես պետք է նրանց նկատել, ուսումնասիրել և նրանցից սովորել այն, ինչը կարող է մեզ ուղղակի հագեցնել, այն, ինչը կարող է մեզ տալ հնարավորություններ, այն, ինչը կարող է մեր մեջ սեր ծնել, այնպես որ լինենք պարզապես շատ ուրախ, հանդիպել ենք դարձյալ, զրուցելու ակնկալիքով, առայժմ։